Բարելույս սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Բարելույս նաեւ բոլոր անոնք, որոնք մեզի գեհդվին Facebook-ի կամ YouTube-ի միջոցով դերը ցեզ շատ օրհնե։ Հալելույա, փառք իր սուրբ անվանը։ Այսօրալ գրցանք կալ չէ դերոջ ներկայության։ Այսօրալ իրականացավ այնինչ որ Աստված ծրագրած էր մեզի։ Ինք մեզ հրավիրեց եւ մենք ընթարաչեցինք փառք իր սուրբ անվանը, հալելույա, փառք իր սուրբ անվանը, հալելույա։ Եկեք այսպես աղոթքի բահմը առնենք։ Դեր այս արիթը քոն է եւ ես դեր ամենայն հոժարությունով դեր գանք կառնեմ այնինչ որ ես կրնամ անել փորձառություններս մեկտի գցեմ քիդությունս մեկտի գցեմ ով դեր կարողություններս մեկտի գցեմ գհրավիրեմ քեզի ով Սուրբ Հոգի որ ամեն բանին լավակույնը քու կովդ է գադարյալը քու կովդ է այսար դու դեր մեջբերումը դեր մեջբերե մեր ճշտամունքին քու խոսքովդ եւ ամեն մի ճշմարտությունով որում մեջ հայտնություն թաքնված է կարող լանգով դեր քեզ լսել քեզ դեսնել եւ քեզ շոշափելով դեր ծայրայիդ դգարության մեջ թող քու զորությանդ առավելությունը հայտնվի դեր շնորհակալ եմ քեզի Հիսուսի անունով ամեն հալելույա փառք իր սուրբ անվանը փառք իր սուրբ անվանը այսօր գուզեմ ցեզ հետ գիսվել եւ այսպես իմ բատկամի խորակիրը եւ վերնակիրը բիդի ըլլա հոգևոր ինքնությունդ your spiritual identity հոգևոր ինքնությունդ Գիտեք աշխարհի վրա եկեղեցիներ շատ են եւ ամեն գիրագի արավոտ շատ մի եկեղեցիներու մեջ ժողովուրդներ գլեցվին եւ ներկա գլան որովհետեւ գուզեն լսել Աստծո խոսքը գուզեն լսել թե Աստված ինչ կուզե իրենց խոսիլ եւ գիտեք սա երևույթը շատ հիանալի է Քրիստոս եկեղեցին հիմնեց եւ շինեց այս նպատակին համար որբեսի ես եւ դու կողքին կանք միասին ըլլանք եւ զինք լսենք հետաքրքրական է այն է որ քննարկությունները ցույց տված են որ ընդհանրապես երբ որ մարդիկ եկեղեցի կան եւ ժամը կա որ Աստծո խոսքը կարոզվի միշտ գագնգալեն որ նոր բան լսեն ինչ նորություն կա այսօր Աստծո խոսքի մեջ մեծավ մասամբ չեմ ասեր բոլորը մեծավ մասամբ այս ագնգալություն ունին արդյոք այսօր նոր բան պիտի լսենք դերոճմեն արդյոք այսօր նոր քիդությունը պիտի ստանանք եւ մեզ համար նորություն պիտի ըլլա գիտեք շատերը գուքան եւ գլսեն եւ Աստված կխոսի իրենց նոր խոսք ուդա նոր հայտնություն ուդա նոր քիդություն ուդա բայց եւ այնպես դեսնված այն է որ ամեն գիրագի սրկելը շարունակվի նույն բանը գագնգալվի եւ մեկ բան հստակ գսկսի դուրս գալու որ եկեղեցի գողները գփնդրեն նորություն նոր խոսքը նոր քիդությունը բայց երբեք հետամուտ չեն հոգևոր նոր փորձառությամբ միշտ կուզեն նոր բան լսել բայց երբեք չեն ուզեր նոր փորձառությունը
ավելի լսելու եւ քիդության յետևե է։ Եվ ցեզի այս մեկը ասեմ, երբ ովևէ մեկերնից մեր կյանքին բարականերուն մեջ, կյանքին շրջաններում մեջ դժվարություններու կհանդիպինք։ Դժվարություններու կհանդիպինք, այդ դժվարություններում մեջ քու ունեցած գիտությունը չէ որ քեզ ոտքի պիտի բահե։ Նույնիսկ այսպես ասեմ, Աստծո հանդեպ քու ունեցած գիտությունը չէ որ քեզ ոտքի պիտի բահե, գանքում պիտի բահե, հաբա այն կիցած Աստծո հետ ունեցած քու հոգևոր փորձառությունները դեն, որոնք կրնան քեզի գանքում բահել։ Որտեղ ամեն փորձառություն քու կյանքիդ մեջ թրոշմ է, որ Աստված հավատարիմ է, եւ որ ամեն փորձության ընթացքին ինք ներկա է քու կյանքիդ մեջ, եւ դու հավատքով եւ սրբությունով գրնաս ամեն դժվարություններու վրա հաղթություն դանել։ Անոր համար լոկ գիտությունը քեզ պիտի չօգնե։ Բայց այդ գիտությունը ունեցող փորձառությունը դե որ քեզ պիտի օգնե։ Եվ քեզ պիտի զորություն դա շարունակելու։ Քու ամենեն դժվար բարականերուդ մեջ։ Ցեզ մե ով չգիտեր թե Հիսուս բժիշկ է։ Մեկը գա որ չէ լսած որ Հիսուս բժիշկ է։ Սա գիտություն է, չէ։ Գիտություն է։ Գիտես որ Հիսուս բժիշկ է։ Բայց Հիսուս բժիշկ լալը որպես փորձառություն մի ուրիշ հոգևոր մագարտակ է։ Շատ մարդիկ կան, որոնք գիտեն Հիսուս բժիշկ է, բայց երբ հիվանդանան եւ ովևէ մեկ դեղերին ցավ սկան եւ ովևէ մեկ բամը բադահի իրենց մարմինին, առաջին բանը որ գնեն հերացանը գվերցնեն եւ բժիշկին գզանքեն եւ ժամատրություն գարնեն որբեսի երթան եւ քննություն ունեն։ Հիսուս բժիշկ գիտեն որ Հիսուս բժիշկ է։ Բայց փորձառություն ունենալ ուրիշ բան է։ Երբ որ փորձառություն ունիս Հիսուս որպես բժիշկ է, քու կյանքիդ մեջ իրեն կանգնած ես, իր արջևը գեցած ես, քու մարմնիդ վրա բժշկություն հրճագած ես, եւ բժշկված ես, հաջորդ անգամին երբ որ հիվանդությունը գուկա, երբ որ մարմնի ցավը գուկա, հերացան չես վերցներ բժիշկից զանգելու, հերացանդ կվերցնես բժիշկներուն բժիշկին զանգելու։ Վստահ եմ լսած եք որ Հիսուս մեր բոլորին հոգադարն է, չէ՞։ Եվ իմ Աստվածը սեր բոլոր բիդույքը բիդի լեցնե, այս համարը ամենքս ալ անկիր սորված ենք, իր ջոխությանը չափով։ Բայց երբ քրիստոնյաներս եմ, չեմ ուզեր ովևէ մեկերնուտ մատնանշել, ես կխոսիմ այն ինչ որ դերը սրդիս մեջ կտնե, եւ թերևս սեզ մե ոմանք եւ թերևս ոչ ոմանք խոսքը կհասնի։ Բայց շատ քրիստոնյաներ կան, երբ դժվարության մեջ կլան, նյութական նեղության կհանդիպին։ Առաջին բանը գիտեն որ բարեկամ ունին, որ քիչ մվիճակով լավ է, եւ քիչ մնալ արադացերն է, այսպես սիրտը բաց է, ցերկը բաց է, առաջին թիմում անոր գերտա։ Գիտեն Հիսուս հոգադար է։ Բայց եթե դուն եւ ես նեղության մեջ եղանք, երբ նայեցանք մեր bank statement-ը եկավ եւ flat է, zero է, եւ դուն եւ ես նեղության հանդիպեցանք եւ մեր աչքերը բարձրացուցինք դերոջեսինք, դեր դու խոստում ունիս մեր հոգադարն ես։ Եվ Աստված երկինքի թռները բացավ եւ քեզ աղբյուր մտավ, որ մտքիդ ովևէ մեկ անգյունեն չեր անցած եւ Աստված քեզ օրհնեց։ Եթե այդ փորձառություն ունենաս, գսես Աստված իմ հոգադարս է, ոչ թե լոկ միայն քիդություն, հաբա նաեւ փորձառություն։ Գիտեք սիրելիներ, քիդություն որ ունիս Աստծո հանդեպ, առանց փորձառության ոչինչ է, զերո։ Նորեն ասեմ,
Շատ բան գիտես Աստծո մասին։ Ուղեղդ լեցված է Աստծո գիտության նկատմամբ, բայց եթե փորձառություն չունիս, ոչինչ է, զերո է։ Գիտեք, եբրայական փիլիսոփայության մեջ շատ ավոր արագ մգա, ասացված մգա գսե։ Գիտությունը քուգը չէ։ Մինչև որ զայն չի կործատրես։ Գիտությունը քուգը չէ, մինչև որ զայն չի կործատրես։ Հիմա գուզեմ այսպես քո աչքերուդ արջև բերել, այնինչ որ գիտես։ Այնինչ որ գիտես, դարիները ի վեր գուքաս եւ Աստծո խոսքը գլսես։ Դարիները ի վեր Աստվածաշունչը գփանաս եւ գգարտաս։ Այն բոլոր լսածները գիտությունը քուգդ չէ, եթե անոնք փորձարապար ցանկիտ մեջ չես ունեցած։ Experience չես ունեցած։ Ուզեմ գարտալ ցեզի Հովաննու 14-րդ գլխում 21-րդ համարը։ Հովաննու ավետարանին 14-րդ գլխում 21-րդ համարը։ Շատ ծանոթ համար է։ Դերևս մեծամասնությունը անկիր գիտեք։ Անուն հոր եւ որդու եւ ոգին սրբո ամեն։ Ամբոր իմ բադվերներս կփռնե ու կբահե զանոնք։ Անիգա է զիս սիրողը։ Եվ ան որ զիս կսիրե, իմ հորմես պիտի սիրվի, ու ես անիգա պիտի սիրեմ, եւ ինքս անոր պիտի հայտնեմ։ Դեր օրդներ խոսքը հրամեցեք սիրելներ։ Հալելույա։ Աստծո հանդեպ ունենալիք գիտությունդ եւ Աստծո հանդեպ ունենալիք փորձառությունդ։ Այսօր գուզեմ ծեր ախորժակը փանալ։ Գիտեք ինչի։ Դերևս ախորժակը կոց է, բայց գուզեմ ախորժակը փանալ այս քերփնական Աստծո հետ հանդիպելու այդ փորձառության։ Քերփնական Աստծո, Աստված քերփնական է։ Այդ Աստծո հետ հանդիպում ունենալու ախորժակը հետաքրքրությունը գուզեմ յուրաքանչյուրիդ մեջ այսօր ցանվի Սուրբ Հոգիի միջոցով։ Ես չեմ գնար ցեզի փոխել։ Ես ցեզի օրենքներ գուդամ, բադվերներ գուդամ, ասի ըրեև անի ըրե։ Տերևս տուն համար գլաս, տերևս տուն ըմպոստ գլաս, եւ ոչ կսես եւ ոչ մեկ բան կփոխվի։ Ամենեն մեծ կարոզիչը, ամենեն մեծ ուսուցիչը գրնակու կյանքիդ մեջ ոչ մեկ բան փոխել, բայց երբ Սուրբ Հոգին գուկա եւ տուն այդ քերփնական Աստծո ներգայության մեջ գտնվիս, գիտությունը գսկսի փորձառության վերածվելու։ Եվ հաղոտ կսե որ մենք լանք քրիստոնյաներ, որոնք հոգևոր փորձառություններ ունենք։ Որովհետև հոն է որ քու հոգևոր ինքնությունդ կգտնես։ Աստծո քերփնական ներգայության մեջն է որ քու հոգևոր ինքնությունդ կգտնես։ Ինչս էլ գուզեմ սիրելներ։ Եթե Ղուկաս 10-րդ գլուխը գարտանք, գահանտիբինք որ Հիսուս ընտանիքի այցելության գնաց։ Եվ այս ընտանիքը երկու քույր ունեին, Մարիամ եւ Մարթա։ Գիտեք չէ պատմությունը։ Գիտեք երբ որ գարտանք Մարիամի մասին եւ Մարթայի մասին, այս երկուքի մեջ կտեսնենք հոգևոր ինքնության դարբերությունը։ Հոգևոր ինքնության դարբերությունը։ Այսօր գուզեմ խոսել հոգևոր ինքնության մասին։ Յուրաքանչյուրս մենք հոգևոր ինքնություն ունենք եւ Աստված ծրագրած է, Աստված դիզայներած է քեզի դալու հոգևոր ինքնությունը, identity-ը, որ անոր շնորհիվ Աստված կարենա քեզ կործածել։ Մարթան նայեցեք, Մարթան գփորձեր իր ինքնությունը,
իր ինքնությունը շահիլ այնինչ որ գներ եւ անոր շնորհիվ, այսինքն գփորձեր Terevs դունը մաքրել, գարքի թրավ ամեն ինչ, ետքը սկսավ հյուրասիրության աշխատանքը հողանոց մտավ եւ սկսավ ինչ անելու, պատրաստելու, ջաշ պատրաստելու եւ գիտեք ինչ Մարթայի համար կարևոր բանը այն էր, որ ինքը սպասարկեր, որտեւ երբ ինքը սպասարկեր, այդ սպասարկութենեն դուրս եկած մարդիկ, որ իր շուրջն էին Հիսուսին եւ Հիսուսի աշակերտները եւ անոնք ամենքը ինչ վիդեսեին վաու նայեցեք Մարթային ինչպես հոգ կդանի ինչպես ջաշկը պատրաստե որքան սիրտը պատրաստ է սպասարկելու ծառայելու ասոնք որ Մարթա գլսե անոնց շնորհիվ գսկսի իր մեջը իր ինքնությունը շնվելու Մարթայի ինքնությունը գշինվեր մարդոց խոսքերեն եւ անդրադարձներեն Մարիամ կնաց նստավ Հիսուսին ոտքերուն առջև Հիմա մեկ հատ գուզեմ Մարիամի մասին ժողովուրդը ինչ վիդեսեր Ինչ զույլ աղջիկ է ասիգա Ինչ զույլ աղջիկ է Վարդապետը իր աշակերտներուն հետ դուն եկած է եւ ինքը նստած է Հիսուսին ոտքերուն առջև գարձես ինքն ալ հյուր է հյուրի պես նստած է քույրիկը հոնդերը գչարչարվի գդոր գլա իր հոգը չէ ասանք զույլ ասանք անհոգ աղջիկ չէ ես կյանքիս մեջ չեմ տեսած նո ես չեմ տեսած Թունը լաս, ես լամ, այս երկուքին արժևորումը այսպես գնենք, թե ոչ, չէ գնենք, ինչու համար, ուրդև ինչ որ գտեսնենք, անիգա գսենք, և նայեցեք, Մարթա իր ինքնությունը գշահի մարդոց մե, անոնք իրեն համար, որովհետև թրագան խոսքեր են, Քովասանքի խոսքեր են, ծափահարության խոսքեր են, անոնք բոլորը իր identity-ին գշին է, իսկ Մարիամը սավ, ասոնք բոլորը, որ ես կլսեմ, որոնք ինձի հանդեպ կխոսին, քնած Հիսուսին ոտքերուն առջև, իր ներգայության առջև, հոն սկսավ իր ինքնությունը ճանչնալ, որ ես գբատկանիմ դերոջը ներգայության, Ինձի համար իր ներգայութենեն ավելի արժեքավոր, թանկարժեք, բան չկա, ինչ ալ ըլլա բոլորը գրնամ ես մեկտիցը կել, բոլորեն գրնամ զիջիլ, բացի իմ դերոջս ներգայությունը, որովհետև Մարիամ նայեցեք իր հոգևոր ինքնությունը Քրիստոսի ձունգերուն քով կգտներ, եւ Հիսուս ինչ ասավ, Մարթա Տուն շատ բաներու համար հոգ կնես Շատ բաներու համար հոգ կնես Բայց Մարիամ երբեք բան հոգ չրավ մեկ բան ընդրեց Եվ անիգա իր մե բիդի չարնվի Ինչս էլ գուզե Հիսուս անիգա իր մե բիդի չարնվի Նայր Մարթա տուն այսօր մեզի շատ ավոր ջաշեր պատրաստեցիր հյուրասիրություններ Եվ մարդիկ քեզի Կնահադեցին ապրիսսին Կալ անգամ եթե չնես Բիցեն մարդան փոխվեր է Աս գինին մեջ փամգա փոխվեր է Մենք իրեն գիտենք ամեն երբով մեզի գեփե գբադրաստ է հիմա փոխվեր է Այն առաջին անգամ որ իր ինքնությունը մարդոց խոսքով սկսավ շինելու նույն խոսքերը պիտի կան եւ պիտի շարունակեն իր ինքնությունը շինել Հոս կարևոր բան բիցեմ շատ կարևոր բան Գամքու ինքնությունդ ասված քեզի գահիտնե որտեւ այդ ինքնությունը ինքը շինած է Գամալքու ինքնությունդ մարդիկ քեզի գսեն որ ասված չէ շինած
Եվ երբ որ մարդիկ քեզ գսեն, քեզի ասեմ, այն չէ քու հոգևոր ինքնությունդ։ Աստծո շինած եւ հայտնած ինքնությունը մարդիկ չեն գրնար քեզի հայտնել։ Անիգա միայն գահայտնե ան որ դիզայներով։ Այն որ դիզայներով անիգա է որ քեզի գահայտնե։ Եվ ասված որ այդ քարակտերը, այդ անձնավորությունը քո մեջ դրավ ինքեզի քեզ է որ գահայտնե, որբեսի դու գարենաս գիտնալ թե ինչ բանի գծարայես։ Գիտեք մենք չենք զարայեր։ Մենք չենք զարայեր, քանի որ ենք։ Մենք կզարայենք, քանի որ ենք, եւ չենք զարայեր, որբեսի բան մը ըլլանք։ Նորեն ասեմ։ Մենք կզարայենք, որովհետեւ ենք մեր հոգևոր ինքնությունը ունենք։ Եվ չենք զարայեր, որբեսի մենք մեր հոգևոր ինքնությունը շահենք։ Մարթա գզարայեր, որբեսի իր հոգևոր ինքնությունը շահի։ Մարիամ դերոջը ներգայության մեջն էր եւ իր հոգևոր ինքնությունը շահեցավ դերոջը ներգայության մեջ։ Շատ ավոր օրինակ մը գա Աստվածաշունչի մեջ։ Ամենուց ծանոթ եւ բոլորի շատ սիրելի Մովսես։ Առաջին 40 տարիները Փարավոնին բալադի մեջ, Փարավոնին աղջկան որդին լալով մեծավ, ամեն տեսակ Եգիպտոսի գիտությունը, ռազմավարությունը, փառքաված կյանքը ապրեցավ։ Երբ որ 40 եղավ իր դարիքը, իր սիրտը գսե իր ժողովրդին դարձավ եւ քնած իր ժողովրդին ասելու որ ես հոսեմ որովհետեւ գուզեմ ցեզի ազատագրել, ես ծեր վրա իշխան, ես ծեր վրա մարգարե եւ ես ծեր վրա առաջնորդ եմ։ Եվ անիկա ցույց տալու համար ինչ հրավ։ Երբ որ Հրյամը եւ Եգիպտացին իրար հետ կգրվեին, իրար հետ ելավ Եբրայեցին բահբանեց, Եգիպտացին սպանեց եւ թաղեց։ Գիտեք ինչու համար, որբեսի Իսրայելի ժողովուրդը անդրադառնա եւ գիտնա թե ինք գանչված է որպես առաջնորդ եւ փրկիչ այս ժողովրդին, որ քերության դագեր գփորձեր իր կորձերով իր ինքնությունը շահիլ Մովսես։ Ինչ էր իր փնդրած ինքնությունը, որ ինք փրկիչ պիտի ըլլար Իսրայելի ժողովրդին։ Հաջողեցավ։ Հանգարց երկու հրյա իրար կբادرազմեին եւ կգրվեին եւ ուզես նորեն միջամդել, գարձես ուզես ասել որ ես ծեր թադավորն եմ։ Անոնգսին երեք Եգիպտացին սպանեցիր, այսօր ալ մեզ գուզես սպանել։ Այս խոսքին վրա գսե լքեց եւ անաբադ գնաց։ Առաջին Մովսեսը գփնդրեր իր ինքնությունը գտնել ինչով իր կորձերով, իր ծառայությունով։ Մեզ մեջ շատերս եկեղեցի մեջ այսպես ենք։ Գփորձենք մեր ինքնությունը գտնել մեր ծառայությունով։ Եթե ես ծառայեմ, ինձի բիդեսեմ որ լավ հովիվ է, լավ կարոզիչ է, լավ ուսուցիչ է, լավ սպասարկող է, սա եղբայրը լավ հոգադար է, սա եղբայրը լավ դվող է։ Կարծես մենք մեր ինքնությունը մեր ծառայության մեջ ենք ուզենք շահիլ, բայց երբ որ Մովսես տեսավ որ այս չէ գերբը եւ ցևը եւ փորձեց եւ ցախողեցավ, գսե անաբադ գնաց։ Երբ որ անաբադ գնաց, հոն որու հանդիպեցավ, դերոջը հանդիպեցավ։ Երբ որ դերոջը ներգայության մեջ մտավ եւ դերոջը հետ սկսավ հաղորդակցության մեջ մտնելու, ասված երբ զինք ըսավ թուն բիդի ըլլաս Իսրայելի ժողովրդին, Եգիպտոսեն հանող այն անձը, չնայած որ Մովսես չգրծավ հավատալ եւ իմանալ որ գրնա անել ինքը, ինչու համար, որտեւ երբ ինք իշխանության վրա էր Եգիպտոսի մեջը, ցախողեցավ։
Կրնակ մեկ հատ մտածել։ Ինք հոնտեր դագավին բալադին մեջներ իշխանություն ուներ եւ փորձեց այդ մեկը հրամցնել եւ մեկը չհավատացիրեն եւ մեկը չվավերացուց իր իշխանությունը կամ իր բրգիչը լալը։ Երբ Աստծո ներկայության մեջ եղավ եւ Աստծո հետ հանդիպումի մեջ մտա, Աստված իրեն սկսավ ասելու «Թուն պիտի ըլլաս Իսրայելի ժողովուրդը փրկող անձը»։ Մովսես իր հոգևոր ինքնությունը Տերոջ ներկայության մեջ գտավ եւ հաջողեցավ յետքը։ Հաջողեցավ։ Աստծո փնտրածը այս է, սիրելիներ։ Աստծո փնտրածը այս է, որ քաս իր քերբնական ներկայության մեջ, որբեսի ինք առաջին հայտնե քեզի քու ով ըլլալդ, քու հոգևոր ինքնությունդ, Աստված կուզե թուն directly իր մելսես։ Մի փնդրեր միջնորդներ, մի փնդրեր հովիվդ, մի փնդրեր հոգևոր երեցներ, որոնք քեզ ասեն թե թուն ով ես։ Եթե թուն չգենաս Աստծո ներկայության մեջ եւ չառնես, ուրիշները բիդեսեն քեզի։ Եվ քեզի բամ ասեմ։ Երբ որ Տերոջ մեն չես առներ, եւ ուրիշները բամ գսեն, եւ վստահություն ունիս տուն անանցին վրա, հովիվը դե կսիրես լավ ուսուցիչ է, հովիվն ասում մենք գիտենք ամենի ճշմարտությունը գսե, պիտի հավատաս իմ ասածս։ Կրնալալ ես սխալիմ։ Այո։ Որտեւ ես չեմ քու հոգևոր ինքնությունը գազմող շինող եւ դվողը։ Չեմ ասել ամեն բարակայի մեջ հովիվներ գսխալին, բայց ինչու այդ ռիսկը ընես, երբ թուն գրնաս երթալ եւ քու ստեղծիչիդ հարցնել ասելու որ դեր ինձի ասե ով եմ ես քու մեջդ։ Ես ով եմ քու մեջդ։ Ինձի ինչ բանի համար դվիր այս անձնավորությունը, այս ինքնությունը, գիտեք ինչու համար, որովհետև եթե այդ ինքնությունը չճանչնաս, Աստված չի կրնար քեզ կործածել իր թակավորության մեջ։ Չես կրնար կործածվել։ Գիտես ինչ պիտի նես, պիտի ծառայես, պիտի սպասարկես, գիտես անիկա ինչ պիտի լա քեզ ասեմ։ Մարդիկ հաջեցնող սպասարկություն եւ ծառայություն պիտի լա։ Դու մարդիկ պիտի հաջեցնես եւ մարդոց լավ եւ ուրախ բահելու համար ամեն բան պիտի անես, որովհետեւ քո ինքնությունդ իրենց քնահատանքներեն գշահիս։ Անիկա թակավորության մեջ նպաստ է երբեք։ Բայց եկեղեցիի մեջ ծառայություն կա, բայց եկեղեցիի մեջ գործ կա, activity-ներ կա, who cares? Who cares? Աստված doesn't care. Մենք we care. Մեզի համար կարևորը կորս թողլա, շարժում թողլա, եկեղեցիի մեջ անպայման activity-ներ թողլան, ասի է, թող մարդիկ երթան կան, ոտ կլա, հաբա հոթել բացեր ենք մենք, սպոսավայր բացեր ենք մենք, Աստված կուզե քու ինքնությունդ քեզի հայտնել եւ լավակույն բահը երբ իր ներկայության մեջ Հիսուսի ձունգերուն քով գերտած եւ Հիսուս կսե թուն դրաս այսես եւ գուզեմ քեզ այսպես կործածել թակավորության մեջ կկործածվես երբ քու հոգեվոր ինքնությունդ գլսես Տերոջմեն կճանչնաս ով ես դու Եվ անգևեջ կսկսի Աստված կործածելու։ Երկրորդ կարևոր բանը, որ Աստծո ներկայության մեջ սիրելիներ, Աստծո ներկայության մեջ իրեն հետ այդ քերբնական հանդիպումի մեջ քու հավատքդ, որ թերևս ասեմ քեզի ժանկոդած է, անդամալույցված է, կսկսի ակտիվ ըլլալու։ Եվ քու սրդիդ մեջ կսկսի
գտնվելու այն հավատքը, որ մանանեխի հավատքին կորձը գրնա ունենալ, որ Հիսուսը ասավ, մանանեխի հադիգին չափ եթե հավատք ունենաք, այս լերան պիտի սես ելիր եւ ծովու մեջ մխրջվիր եւ պիտի ըլլա։ Ցեզի հարցում արցնեմ, գա մեկը որ գսե որ ես հավատ չունիմ։ Գա մեկը գսե ես անհավատ եմ, չեմ հավատար։ Չէ, մեր մեջը։ Շատեր կան։ Այս հավատքի մասին է խոսքը։ Այս հավատքը, որ մարդիկ կսեն գահավադամ, որը ոչ մեկ բդուղ եւ արդյունք ունի, սա ուրիշ հավատ չէ, եթե մերած հավատք։ Բայց այդ մերած հավատքը ար եւ քնա Աստծո ներկայության արչեւ իր քերփնական ներկայության արչեւ գեցիր այդ մերած հավատքը գսկսի գենտանանալու եւ այդ մերած հավատքը գսկսի վերածվելու այն հավատքին, որ մանանեխի հավատքի կորձը գսկսի ընելու։ Գիտեք սիրելիներ, ինչու համար մենք մեր կյանքի մեջ հավատքը կորձոն չէ, որովհետև ներկայության մեջ չենք, եւ երբ որ ներկայության մեջ չենք, ակտիվ չէ մեր հավատքը, մերած է։ Դեսիկներ ունիս, երազանքներ ունիս։ Շատ մեծ բաներ կան աչքի դարձև, բայց այսպես ասեմ, չեմ գիտեր եթե գսկաս։ Մեջ այդ հավատքի այսպես բզդիկ շարժումը չի գա, ասելու որ քայլ առնեմ եւ սկսեմ անելու։ Ամեն դեսիլքներդ, ամեն երազանքներդ հերվից դեսնված երևույթներ են։ Ոչ մեկը կովդ են, ոչ մեկը սկսված դեսիլք է, միշտ հետացկված դեսիքներ, միշտ աբակայական դեսիքներ, գիտեք ինչու համար, որտև հավատքդ ակտիվ չէ, մերած է հավատքդ, անդամալույցված է հավատքդ, չորցած է հավատքդ, երբ որ տուն դերոջը կերպնական ներկայության մեջ կմտնես հավատքդ ակտիվ գլա, կրեդիտ քարտիդ պես, activate կնես, ովևէ մեկ ATM երթաս տնես, տրամը կքաշես։ Եթե activate չես հլած 10 սատ կրեդիտ քարտ ունեցիր, $1 չես կրնար քաշել ATM-ին։ Աստծո ներկայու Մարիամ հոն նստած իր հավատքի կյանքներ որ activate կներ կգենտանացներ։ Աստծո ներկայության մեջն է որ այս մեկը գլա, սիրելներ։ Եվ գիտեք ինչ է հետաքրքրականը։ Գարցեք Աստվածաշունչը, բոլոր հոգևոր հերոսները, բոլոր մարգարեները, բոլոր Աստծո գոմե ընդրված թագավորները, բոլոր Աստծո մարդիկը, բոլորը այս քերպնական հանդիպում ունեցան Աստծո հետ։ Ունեցան իրենց կյանքի մեջ եւ շարունակեցին ունենալ իրենց կյանքի մեջ։ Ոչ մեկը գրծավ ցերկ սկել առանց Աստծո ներկայության մեջ ըլլալու։ Ոչ մեկը։ Ինչպես որ քիչ առաջ ասի Մովսես, գրնամ քեզի ասել նաեւ Բողոս, Սողոս էր, երբ որ Հիսուսի ներկայության հանդիպեցավ, անիկա Բողոսի վերածվեցավ եւ Աստված ասավ քեզ հեթանոսներու առաքյալը։ Գիտեք սիրելիներ, Աստված է որ գուդա քու ինքնությունդ։ Նայր գիշեք Թադավորած 6-րդ գլխի մեջ երդասարտի մասին գխոսի։ Քեթեոն։ Գիտեք Քեթեոնին կյանքը գարտակ եւ նայ Քեթեոն ինքն իրեն ինչպես կտեսնե։ Գարտացեք 6-րդ գլուխը գսե ես Իսրայելի ամենեն փոքր ցեղին Մանասեին այդ Մանասեի ցեղի մեջ ամենեն աղքատ եւ ամենեն փոքր ընտանիքն ենք եւ ես ալ ամենեն բզդիգն եմ մեջերնին Աստծո արչև ամեն թուրերը կոծվեցան
Հիմա ասված պիտի ասե, «Վաու, ես ինչպես քեզի պիտի մեծնեմ, ինչպես արդյոք քեզի բռնեմ հութայի ցեղի մեջ տնեմ, արդյոք քու ընտանիքիդ ամենեն մեծ զավակը ընեմ, ամենեն հարուստ ընտանիքին զավակը ընեմ»։ Չէ։ Դարձավ նայեցեք, երբ որ Աստծո հրեշտակներ անիգա, ես կհավատամ, որ Հիսուսներ անիգա։ Ասավ որ ով գդրիչ Կարդամ բարերը, յա։ Մենք մեզի բարեր չիշինենք։ Ճիշտ բարերը հիշենք, որ գարտանք, որ դեսնենք ինչպես Աստված գտնե եւ գհայտնե քեզի քու ինքնությունդ ով որ ես տուն, նայեցեք, ով զորավոր գդրիչ դերը քեզի հետ է, ով զորավոր գդրիչ Կետեո մեքանիկներն նայեցամ որ համար գսես Եդև արդյոք ուրիշ մեկը գա ես լուրջ ունիմ մեկ հատ Եդև նայեցավ գոմ աչ գոմը դեսա որ չէ այդ աղորիքի մեջ միան ինքը գա է միակ վախկոդի ինքն է Աստծո ներկայության մեջն է որ Աստված կհայտնի քեզի տուն ով ես բոլոր սուրբերը որ կհանդիպին Աստվածաշունչի մեջ նայեցեք այդ աղորիքի մեջ մաղող անձը Աստված երբ որ իրեն հայտնեց թե տուն զորավոր գդրիչ ես ինչ կրավ իրեն կորձածեց որ երթա եւ ամայգացիներուն մեջ մեծ հաղթություն ցերկ բերե երբ եղավ այդ transaction-ը Եվ որ ասված իրեն ասավ, ով լալ։ Եվ որ չես լսած ով լալըտ, ացախ կդարվիս, գզարնվիս, ինչ ընեմ, ինչպես կրնամ լալ, ինչ եմ ես, ով եմ ես, ինչ կրնամ ընել և ինչ չեմ կրնարնել։ Բայց եվ որ դեր ոչը ներգայության արջև գուկաս, ասված կսե տուն զորավոր գդրիչ ես։ That's it. Գարնես սուրըտ և գերտաս և այդ թշնամի պանագը սուր է գանցնես։ Աստուծո կով այս է սիրելիներ։ Եվ այս բոլորին մեջ բիդի վերաթարնամ համարին, որ ծեզի գարտացի, որ Հիսուս ասավ, հալելույա, հովանուի մեջը, մեկ հատ նորին գարտանք ծեզի այդ հիանալի խոսկերը, Հալելույա 14:21 Անվորին բատվերներս կփռնե ու կբահե զանոնք անիգա եզի սիրողը եւ անվոր զիս կսիրե իմ հոր մեզ պիտի սիրվի ու ես անիգա պիտի սիրեմ եւ ինքզինքս անոր պիտի հայտնեմ Երբ Հիսուս ինքզինքը կհայտնե քեզի ցույց կտա թե տուն ով ես իր մեջ Եվ երկու բան գսե Անվոր զիս կսիրե և անվոր իմ բատվերներս կբահե և կգադարե։ Զիս կսիրե կնշանագե, չի նշանագե, որ թուն գողագիցը ծավակները ծնող կչսիրես։ Բայց Հիսուս երբ որ Պետրոսին հետ կխոսեր հարութենեն ետ գիշեք իրեն ինչ հարցուց։ Պետրոս զիս Ադոնց մե ավելի գսիրես, նազո ինձի մարալեն ավելի գսիրես, ինձի ագապեեն ավելի գսիրես, ինձի սակոյեն նարեգեն վանային ավելի գսիրես։ Սերը երբ որ գսենք չգա պամը որ գրնա հավասարիլ Քրիստոսի սիրուն, Հիսուսի պնդրած սերը այս է։ Շատ բաներ կան, որ շատ կսիրես տուն, բայց ոչ մեկ բան պետք է հավասար լա Հիսուսին։ Հիսուսի սերը, այսպես ասեմ, վերնակիրն է, բարակլուխն է։ Անոր դա կսկսին հաշվվելու մնացյալ սերերը։ Սա գսե անվորզիս կսիրե, այս է սերը։ Եվ երկրորդ գսե իմ խոսքս կբահե և կգադարե։ Աս է ամենեն դժվարն է։ Եվ ամենեն դժվարություն բաճարող բանն է հավատացնելն, որովհետև մենք չենք ուզեր գարթալ, մենք չենք ուզեր ժամանակ անցնել Աստծո խոսքին հետ, մենք չենք ուզեր իր ներկայության մեջ լալ, անոր համար ինքզինքը պիտի չհայտնե, եւ երբ որ ինքզինքը քեզի չհայտներ, թուն աղկադես գիտնալու, թե թուն ով ես։ Քու հոգևոր ինքնությունդ ուրիշները կսկսին որոշելու։
Ուրիշները նայր հյուրասեր եղիր ամեն մարդ պիտի կա բիջվդի վիցե վաու սակո հյուրասեր ես բրավո Գիտեք ինչ է իմ ըսածը սիմասակոին ածագան է եւ ոչ թե ինքնությունը ածագանը քու ըրածվոյև է մեկ քու հատգությանդ քու անձնավորությանդ հիման վրա մարդիկ քեզի ածագան գտնեն գսեն կոմիկ է հանգարստուն շրջանագի մեջ խոսիլը գիտես գսի կամ շադախոս է կամ արադացերն է կամ գծի է բոքսեր արդին լսերեք An միշտ ցերկը կոց է բոքսեր արդին Մարդիկ քեզի ածագան գտնեն ոչ մեկը պիտի ասե քու հոգևոր ինքնությունդ ով է եւ ինչ է Անոր համար ես չեմ ասել նախադե մարդոց քեզի դված լավ քնահանդանքի խոսքերը ես չեմ ասել որ երբ որ դու հյուրասեր ես հյուրասիրութենեն թատրիր հյուրասիրություն մի էներ այլևս կամ սպասարկող ես ծարայող ես անոնց մե թատրիր չէ անոնց չէ իմ միտքս երբեմն սխալ կհասկանանք մեկ մասին խոսիմ եւ մյուսի մասին երբ որ կոմենտ չեմ ունել կգարձեմ որ եղբայրն ազոր անոր հագարակ է երբեք սպասարկե եղիր արադացեն օրտնող ողորմած մակրասեր հյուրասեր ամենը եղիր բայց քու այդիդ քու ինքնությունդ անոնց մի փորձեր շահիլ նորեն ասեմ անոնց մի որոշեր թե թուն ով ես անոնք մարդոց դված խոսքերը գրնան ածագանը լալ եւ ածագանը գիտեք ինչի կվերածվի վերջը ժամանակը վերջ թիմագի կվերածվի թուն մեկ բան ես ասզո գոմանը գոչված եւ թիմագ ունիս հիմա մարդոց ըսածներուն համացան համոզված ես թե թուն ասես մենք թատրոն չենք խաղար Եկեղեցին Աստծո ընտանիքն է, Աստծո դունն է, ուր անոր մեջ մենք կգտնենք մեր ինքնությունը դերոջ շնորհքին առջև։ Եվ անոր համար սիրելիներ գուզեմ այս մեկը հասկանանք Պետք է այս մեկը լավ հասկանանք որ ամեն անգամ որ մենք դերոջի ներկայության մեջ կգենանք թե գճանչնանք մեր ինքնությունը ով է եւ թե իր մեր նոր խոսքը եւ հայտնություն մգարնենք քու ինքնությունը գիտնալու հասկանալու իմանալու մեկ վայր գա քեզ այդ ինքնությունը դվող Աստծո ներկայությունը ուրիշ տեղ չկա Ուրիշը չի գրնար քեզի տալ հոնգեցիր եւ ասե ով դեր հայտնե ինձ ով ես եւ երբ որ գիմանաս հիմա տուն թակավորության մեջ ոտ կողեցիր թակավորության թաշտին մեջ գմտնես ասված կրնա քեզ կորձածել այն ինչ որ քեզի հայտնեց ով լալը Ուզեմ մեր աչքերը փագենք, մեր գլուխները խոնարհեցնենք Հալելույա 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 Ովքեր քու ինքնությունդ որոշող գարձիկներ դվին քեզի Որքան լսեցիր մակթիրներ եւ ածագաններ թե թուն հասես եւ թուն այս հատկությունը ունիս շատ լավ հատկություններ
Եթե անոնց շնորհիվ գուզես սպասարկել ծարայել, տուն միայն գրնաս մարդոց սպասարկել եւ մարդիկ հաճեցնել։ Մեր սպասարկությունը Աստծո է մարդոց մեջ եւ ոչ թե մարդոց է մարդոց մեջ։ Մեր սպասարկությունը Աստծո է մարդոց մեջ։ Եվ թուն մեր ինքնությունը գահայտնվի, դերը մեզ գահայտնե, եւ մեզ կուզեմ քիտնալ, այն ադեն գսե դերը քեզ գփոխադրեմ քեզի, սպոսավայրետ թակավորության հերավորության մեջ, թակավորության թաշտի մեջ։ Անպայմանորեն նախանցախնդիր եղիր ճանչնալու քո հոգևոր ինքնությունդ ով է։ Թուն ով ես դերոջը մեջ, թուն ով ես Աստծո մեջ, թուն ով ես Սուրբ Հոգին մեջ։ Անպայմանորեն այս օր թող քեզ համար մեկնագետ մըլլա Ասե ով եմ ես քո մեջդ։ Եվ քեզի այս մեկը ասեմ քույրս եղբայրս։ Եթե մինչև հիմա չէիր ջանցած եւ կսպասարկեիր։ Երբ որ սկսես ջանչնալու քո սպասարկությունը, քո սպասարկությանը ցևը, քո ծառայությունը ամբողջ գերբով պիտի փոխվի։ Ամբողջական գերբով պիտի փոխվի։ Հիմա բաներ, որոնք գնես քո ծառայությանդ մեջ եւ թերևս քո անձնական փորձառություններդ, քո անձնական հաճույքդ, քո կոհացումներդ կգործածես, քեզ գսեմ անոնք բոլորը Հիսուսին ոտքին արչև գտնես եւ գսես Տեր գհրաժարի մասունց մե։ Քնա անաբատ Մովսեսի նման գեցիր դերոջը ներգայության բարձրացիր լեր անսպար գրագով այրած մորենին արջև գեցիր դերը թող իր փառքով քեզ լեցնե եւ հայտնե թե տուն ով ես նոր կյանքը նման հավատացյալներու գարիք ունի յուրաքանչյուրս ջանչնանք ով ենք մենք Քրիստոսի մեջ Եվ ինչ որ դերը մեզի դված է կործածելու իր փառքին համար։ Եթե կջանչնաս ինքզինքդ Քրիստոսի մեջ, քեզ ասեմ, չես կնար ցերկերը ծալած գենալ, չես կնար հանդիսադես մըլլալ, եկեղեցին քեզ համար ըսկրիմ մչլար, երթամ թիդեմ նայում ինչ կնեն։ Թունած շաղվածքի մեջ գլաս, անցյալ գիրակ ես ածիսպես մարմին անդամ գլաս, ընտանիքին զավակը գլաս, եւ այդ ընտանիքը առողջ բահելու, ապահով բահելու համար քու բաժինդ կբերես։ Մարմինը 100% կորձոնը լալու համար թուն որպես անդամ քու գարելիդ կնես։ Չկա մեկը, որ Աստված հայտնեց իրեն, իր ով լալը եւ անգե այդ հրաժարեցավ ընելեն։ Չկա սուբքի մեջ։ Ովևէ մեկ օրինակը բոլորը մեկ բաներին քացին եւ այնինչ որ Աստված իրենց գանչած էր որոշած էր ընելու ըրին որտեւ հասկացան իրենց անձնակիրը իրենց այդին քիցան ով է իրենք դերոջը մեջ Իդի խնդրեմ գանքնինք Գահավադան, որ այս խոսքը եթե ոչ բոլորին, բայց մեծամասնության գխոսի, դերը այսօր գխոսի մեծամասնության, թերևս ալ բոլորիս, բայց գսկամ մեծ թիվ մգավոր պետք ունին ջանչնալու ով է Քրիստոսի մեջ, ով ես տուն դերոջը մեջ,
միակ գերբը որ գրնաս ճանչնալ այդ ինքնությունը որոշող ծրագրող պլաննող անցին հարցնես եթե մարդ հաջեցնող ես շուտով պիտի թատրիս զարայութեն հետ եթե մեկը կա և ժխտական խոսմ խոսի մեկը կա և քեզի կնահատելու դեղ մեղատրե շուտով զարայութեն հետ պիտի գենաս եթե տուն մարդոց տված ինքնությանդ համացայն գծարայես իրենց մեկ կոհացում գսկաս և իրենց մեյալ գմերժվիս դեր այս արդուկ քու արջևդ կգենա քու եկեղեցիդ դեր նոր կյանքը ծարատ և բոլորս միասին դեր մենք քու մեջդ կգտնենք մեր անձնաթուղթը մեր պատկանելիությունը մեր ինքնությունը քու մեջդ կգտնենք հայտնի եկեղեցիդ ով դեր յուրաքանչյուր քրոջս յուրաքանչյուր եղբորս որ քու արջևդ կանգնած է հայտնի թե ով են իրենք քու մեջդ Գեցիր դեր ոչ արջեմ նախանցախնդրությամբ ասե դեր հայտնե ինձ ինքդ հայտնե իմ անցս ես ով եմ քու մեջդ Եթե չհարցնես պիտի չիմանաս Եթե նախանցախնդիր չես պիտի չգարնաս գիտնալ Շատ կարևոր է քու հոգևոր ինքնությունդ ճանչնալ ով ես տուն Աստծո մեջ, թագավորության մեջ, ով ես Դեր գաղոթեմ, որ Սուրբ Հոգի Աստվածս հանցն առնես եղբայրներս և քույրերս և այսօր խոսքը դեր անոնց սրդերում մեջ թող դեր հանգչի և դեղավորվի շարունակեք կործել իրենց մեջ Սուրբ Հոգի այս եկող ժամանակին մեջ դեր անոնց սրդի մեջ ախորժակ ըլլալու, փափակ ունենալու, ճանչնալու ով դեր, թե իրենք ովքեր են քու մեջդ Դեր աշխատե, Սուրբ Հոգի կործե, շարունակե քու հայտնությունդ իրենց յուրաքանչյուրին կյանքի մեջ Օրհնելով օրհնե դեր Եվ թագավորության մշակներ դեր պատրաստե Թագավորության մշակներ Փառքիդ համար դեր Հիսուս Շնորհակալ եմ քեզի Հալելույա Հիսուսի անունով գաղոթեմ Աստծո ժողովուրդը գսե Ամեն եւ ամեն հրամեցեք սիրելներ Դերը ցե շատ օրհնե շնորհքը բոլորիդ հետ